Նոր կորոնավիրուսի տարածումը կանխելու նպատակով ճանապարհային ոստիկանությունը խորհուրդ է տալիս վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերով որոշումները գանգատարկել, բողոքարկել կամ դրանցով նշանակված տուգանքների վճարումը տարաժամկետել առցանց եղանակով, առանց ճանապարհային ոստիկանություն ներկայանալու։ Դիմումը կարող է ուղարկել e-request.am կայքի միջոցով, տուգանքների վճարումը տարաժամկետելը հնարավոր է նաև roadpolice.am կայքով։ Առցանց եղանակով ներկայացվող դիմումի մեջ ևս անհրաժեշտ է դիմումատուի կոնտակտային տվյալներ, բնակության հասցե, որոշման համարը և հստակ ներկայացնել անհամաձայնությունը կամ դիմումով հայցվող պահանջը։ Դիմումը կարող եք ուղարկել նաև info@roadpolice.am էլեկտրոնային հասցեին։ Դիմումներին սահմանված ժամկետում կտրվեն պատասխաններ։